Գլուխ 350. Աստվածները երկիր են իջել։ Անտիոքի հավատացյալների մեջ մարգարեները ուսուցիչներ կային։ Նրանցից էին Բարնաբասն ու Սավուղը, որ կոչվում էր նաև Պողոս։ Մի օր, երբ նրանք տիրոջը պաշտանմունք էին մատուցում, Սուրբ Հոգին ասաց. «Առանձնացրեք Բարնաբասին և Սավուղին, որ նրանց ուղարկեմ քարոզելու ավետարանը»։ Այն ժամանակ Անտիոքի հավատացյալներն աղոթեցին, խնդրելով, որ Աստված օրհնի Բարնաբասին ու Սավուղին, և նավով նրանց ուղարկեցին Կիպրոս։ Հասնելով Կիպրոս, նրանք քարոզում էին Աստծու խոսքը, բայց հրեաները մերժում էին նրանց ասածները։ Նրանք ստիպված սկսեցին Աստծու խոսքը քարոզել և մեծ հրաշքներ ու նշաններ կատարել հեթանոսների մեջ։ Նրանց օգնում էր Հովհաննես Մարկոսը։ Նրանք քարոզելով հասան մինչև Պաֆոս։ Հրեաները գրգռեցին ժողովրդին և քաղաքի մեծամեծներին, որոնք Բարնաբասի դեմ հալածանք սկսեցին։ Պողոսն ու իր ընկերներն անցան Պիսիդայի Անտիոք քաղաքը, իսկ Հովհաննես Մարկոսը վերադարձավ Երուսաղեմ։ Բարնաբասն ու Պողոսը փոքր Ասիայի քաղաքներում շարունակեցին քարոզությունները։ Երբ նրանք ժողովարաններից դուրս էին գալիս, մարդիկ աղաչում էին, որ հաջորդ շաբաթ ևս գան քարոզելու։ Շատ հրեաներ և բարեպաշտ օտարազգիներ հետևում էին Պողոսի և Բարնաբասի քարոզչությանը։ Նրանք հասան Լիստրա քաղաքը։ Այստեղ Պողոսը Հիսուս Քրիստոսի զորությամբ բժշկեց իծնե կաղ մի մարդու։ Պողոսի գործած հրաշքը տեսնելով, մարդիկ սկսեցին իրենց լեզվով գոռալ և ասել. «Աստվածները մարդկանց կերպարանքով մեզ մոտ են եկել»։ Բարնաբասին Զևս անվանեցին, իսկ Պողոսին Հերմես։ Քաղաքի մուտքի մոտ գտնվող Զևսի տաճարի քուրմը ցուլեր և ծաղկեպսակներ բերեց, որպիսի դրանք առաքյալների առջև զոհաբերի։ Առաքյալները լսելով այդ, իրենց հագուստները պատռեցին և ասացին. «Մարդիկ ինչ եք անում, մենք էլ ձեզ նման սովորական մարդիկ ենք, և ձեզ քարոզում ենք, որ այդպիսի դատարկ բաները թողնելով դառնաք Աստծուն, որը ստեղծեց երկինքն ու երկիրը»։ Եվ այդ խոսքերով հազիվ կարողացան նրանց հետ պահել իրենց զոհ մատուցելու մտքից։ Պողոսը և Բարնաբասը շարունակում էին Փոքր Ասիայում քարոզել, եկեղեցիներ հաստատել և դրանց վրա երեցներ նշանակել։ Ապա վերադարձան Անտիոք, նրանց քարոզչական այս շրջապտույտը տևեց 3 տարի։